Պարոն Մինասյան, ինչպես ստացվեց, որ նիստի սկսվելուց րոպեներ անց դուք միայն ամբողջ խմբակցությամբ ներկայացաք նիստին, դա մտադրված ինչ-որ քայլ էր, թե իսկապես Չէ, ուղղակի մեքենաներին կայանելու տեղ չկար։ Ուրիշ ոչ մի բան չի եղել։ Պարոն Մինասյան, մենք սպասում ենք, որ այսուհետ գալու եք բոլոր նիստերին, ներկայանալու եք։ Ասեցի, այն հարցերը, որոնք վերաբերվելու են, մի քանի անգամ առիթ եղել է հայտարարել եմ։ Մի նորից պիտի սկսենք։ Պարոն Մինասյան, արդյոք նշանակում է, որ դուք այսուհետ բոլոր նիստերին ներկայանալու եք։ Բոլոր նիստերին, այն նիստերը, որոնք կարևոր են մեր քաղաքի բնականոն զարգացմանը, մասնակցելու ենք, ներկայացնելու ենք մեր ծրագրերը, մենք նաև ունենալով 14 մանդատ կարող ենք հրավիրել արտահերթ նիստեր, ներկայացնել մեր օրակարգը, մեր նախընտրական ծրագրում հայտարարած բոլոր կետերը բերելու ենք, հետևողական ենք լինելու, որպեսզի իրականանան, քանի որ այդ ծրագիրը մեր քաղաքի Գյումրու եւ գյումրեցիների մասին է։ Այսինքն մենք գյումրեցիներից չենք խռովում, ծառայում ենք մեր քաղաքին եւ մեր բնակչությանը։ Այնպիսի տպավորություն էր, որ ընդհանուր հայտարարի եք եկել կոմունիստների հետ, հա։ Գրեթե բոլոր հարցերը կոմունիստների հետ ընդհանուր հայտարարի, չգիտեմ ինչպես պիտի գանք, ճիշտ ասած այդքան շատ ծանոթ չեմ, հոկտեմբերիկ չեմ եղել, պատիվ չեմ ունեցել հոկտեմբերիկ լինելու, բայց ասենք անիմաստ դեմ քվեարկել հանձնաժողովի նախագահի կամ տեղակալի, այդ ուղղակի ասենք պոպուլիզմ է կամ ցուցադրություն, որին ես դեմ եմ։ Մարդիկ հանձնաժողովների մեր նախագահներին կողմ են քվեարկել, այդ հանձնաժողովները համատեղ նախագահ, տեղակալ, անդամներ բոլորս միասին աշխատելու ենք։ Բնականաբար այն հարցերը, որոնց մեջ մենք խնդիր կտեսնենք, այն հարցերը, որոնք չեն վերաբերվի մեր քաղաքի ընդհանուր շահին, մենք դեմ ենք լինելու, բայց այն բոլոր հարցերը, որոնք ի օգուտ է մեր քաղաքի զարգացման, այս ծանր վիճակից հանելուն, բնականաբար մենք մեր լիազորությունները օգտագործելու ենք, այդ հարցերին հետևողական լինելու ենք, ինչպես ընկեր Ղուկասյանը նշեց, որտեվ ասեց մենք ընկերով պետք է խոսենք, ընկեր Ղուկասյանը նշեց, ինչպես ինքն է խիստ լինելու, կրկնակի անգամ մենք ենք խիստ եւ հետեւողական լինելու, որպեսզի այդ պաշտոնյաները իրենց լիազորությունները եւ պարտականությունները իրականացնեն պատշաճ, օրենքի համապատասխան եւ ծառայեն գյումրեցիներին։ Փոխքաղաքապետերի քվեարկությանը։ Պարոն Մինասյան, դուք ամեն դեպքում որևէ պաշտոն զբաղեցնելու եք, որովհետև տարբեր պաշտոններ շրջանառվեցին, որ ձեզ առաջարկել են կամ առաջարկվելու են։ Ինչ որ առաջարկ Պարոն Մինասյան, ինչու փոխքաղաքապետի պաշտոնում ՔՊ-ն թեկնածություն չառաջադրեց, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դուք մեծությամբ առաջին խմբակցությունն եք քաղաքանի։ Քանի որ հիմա այստեղ եմ, ասել եմ, իմ մանդատս վերցնում եմ, որևիցե պաշտոնի չեմ հավակնում, ամենամեծ պաշտոնը Գյումրի քաղաքում ունեմ ես, 17200 ձայն ունեցող խմբակցություն եւ անձնավորություն եմ, իմ համար դա Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոնն է։ Չենք ներկայացրել փոխքաղաքապետի թեկնածու, որովհետեւ հայտարարել ենք, քանի որ իշխանությունը ձևավորվել է, համայնքային իշխանությունը ձևավորվել է ոչ դասական քաղաքականության պրոցեսների արդյունքում, հայտարարել եմ, որ քաղաքային իշխանության ձևավորմանը մենք մասնակցություն չենք ունենալու, այսինքն նաև անիմաստ է սեփական թեկնածուին ներկայացնել որպես փոխքաղաքապետ։ Դա կնշանակի համագործակցություն, դա կնշանակի կոալիցիա կամ հուշագիր, չգիտեմ ինչ, դրա համար հեռու ենք մնացել։ Բացառում եք ինչ-որ շրջանում կոալիցիա ձևավորել Կոմկուսի հետ։ Այո, բացառում եմ։ Իսկ ի՞նչն է պատճառը։ Դե ես ուր, կոմունիզմը ուր։ Արտահերթ ընտրությունների հարց, այնուամենայնիվ ձեր օրակարգում դեռ կա, թե ոչ, որովհետև դուք մեկ անգամ հայտարարել եք։ Տեսեք, այդ արտահերթ ընտրությունների օրակարգը կլինի այն ժամանակ, երբ տվյալ ձևաչափով ձևավորված իշխանությունը սկսի ճաքեր տալ, երբ սկսեն բախվել արդեն անձնական եւ քաղաքական շահերը, որը ես անխուսափելի եմ համարում։ Բայց օրինակ Հուսով եք առաջինը ներկայանալու ավագանու։ Այսօրվա քվեարկությունը այդ մասին հուշում է ճաքեր լինելու։ Տեսեք, այսօրվա քվեարկությունները այդքան մեծ էական նշանակություն չունեցող քվեարկություններ են, մարդիկ մյուս խմբակցությունները հայտարարել էին, որ ընտրելու են Վարդան Ղուկասյանին որպես Գյումրի համայնքի ղեկավար, ընտրել են, չեն հայտարարել, որ տեղակալներ են ընտրելու, եկել ընտրել են, դրանից հետո, ինչպես ասում ենք, ապրենք, կտեսնենք, ինչպես կընթանան, քանի որ 26 թվականին Հայաստանի Հանրապետությունում ազգային ժողովի ընտրություններ են, այս տարբեր քաղաքական ուժերը, ես կարծում եմ, նույն ճանապարհով չեն գնալու։ Պարոն Մինասյան, այսինքն նիստերին մենք քաղաքացիական պայմանագրին տեսնելու ենք, այսպես Ոչ միայն տեսնելու եք, նաև լսելու եք, նաև հպարտանալու եք։ Մտահոգ ենք, կարճ ժամանակ չենք տեսնում, դրա համար է գործընկերոջս հարցը։ 15 րոպե չեն թողնի։ Շնորհակալ եմ, զգացված եմ, ընկեր Ղուկասյան։ Ես կայացած է հաշտությունը, այս պահին թե դրանից Բայց ես գեշտված չեմ եղել, ընդհանրապես, որից է մեկի բարևեցինք, շատ նորմալ, չէ, կոնյակ բանով, բանբանյակով չեմ եկել շնորհավորել, բայց իհարկե մենք բոլորս հայ ենք, գյումրեցի ենք, ոնց կարող ենք չբարևել, Երթ նակալությանը ներկա չեք, պարոն Մինասյան։ Ոչ, ոչ։ Հայտարարել ենք դրանից առաջ, երևի դուք ուշացել եք։ Այն ժամանակ հայտարարել ենք։ Ես եմ շնորհակալ ստեյցու ժողովուրդ։ Խմբակցության ղեկավարը ըստ էության և խմբակցության դիրքորոշումը, կուսակցության դիրքորոշումը դուք եք հայտնել, այսպես ասած, ինչ եք պատրաստվում, հա, տեսեք, կան քվեարկություններ, որ ձեռնպահ քվեարկեցիք, դեմ քվեարկեցիք։ Տեսեք, Տեսեք, եղան դեպքեր, օրինակ, ես հետևում էի մեր քաղաքը դաշինքը նկատեց, որ դուք իրենց թեկնածուին կողմ եք քվեարկում, հաջորդ ձեր հանձնաժողովի տեղակալին մինչ այդ ձեռնպահ են, բայց հետո կողմ քվեարկեցին։ Այսինքն ինչ է ստացվում, նայելու են ոնց է քվեարկելու, հա, քաղաքացիական պայմանագիրը, Ես ուրիշների փոխարեն չեմ կարող ասել ինչի, կարող է նաև անձնական այդ մարդիկ գտել են այն մեկին պիտի ձեռնպահ քվեարկեն, այն մյուսի հետ հաշտ են եղել, կողմ են քվեարկել, ես իրենց փոխարեն չեմ կարող պատասխանել, ուրիշ ինչ հարց։ Խմբակցության դիրքորոշումը դուք եք հայտնել ըստ էության։ Միանշանակ, մենք յուրաքանչյուր նիստից առաջ հավաքվելու ենք, անցկացնելու ենք խմբակցության խորհրդակցություն, որոշելու ենք ընդհանուր ամեկս մեր ունեցած միտքը, գաղափարը, մեր կարծիքը հայտնելու ենք, ընդհանուր մեծամասնության կարծիքով ենք առաջնորդվելու ժողովրդավարական ճանապարհով։ Դե պարոն Մինասյան, այդ 3-4 ամիսների ընթացքում ինչ հասցրեցիք անել, ինչ կարևոր գործեր կարողացաք անել։ Գյումրեցիներին հարցրեք, քաղաքի բնակիչներին հարցրեք, իրենք կասեն։ Պարոն Մինասյան, ինչ նախագիծ կներկայացնեք առաջիկա նիստերին։ Առաջին նախագիծը որը կլինի, որ քաղաքացիական պայմանագիրը կներկայացնի։ 1 ժամ չէ, երևի մեկ կես ժամ առաջ է նիստը վերջացել, հաջորդ նիստի օրը ամսի 20-ին իմացել ենք, կես ժամում չէինք հասցնի ներկայացնել։ Տեսնում որ Ղուկասյան, Վարդանի եւ Մարտուն Գրիգորյանի խմբակցությունները չեն համագործակցելու, այսօր տեսանք, որ շանսեր կան համագործակցելու։ Այսինքն սա չի վկայում, որ այդ կանխատեսումները կարող է չիրագործվեն եւ այնուամենայնիվ քանի որ կառավարման ճգնաժամ չլինի։ Քանի որ ինքներդ ասեցիք կանխատեսում, կանխատեսումը պարտադիր իրականանալիք չէ, այսինքն կարող է եւ չլինի, բայց քանի որ մարդը ունի միտք, վերլուծության հնարավորություն, նաև կարող է կանխատեսումներ առնել քաղաքական առումով, հիմա էլ շատ արդիական է քաղաքական չէ կանխատեսումներ կատարելը, ամեն մեկս ունենք մեր պատկերացումը եւ իրավունք ունենք մեր կարծիքը արտահայտելու։ Իսկ ներքին պայմանավորվածություններ, հանդիպումներ, քննարկումներ ամեն դեպքում եղել են կամ նախատեսվում են, պարոն Մինասյան։ Մյուս քաղաքական ուժերի հետ ավագանու կազմում ընդգրկված։ Ոչ, չի եղել, չեմ մտածում, որ կարիք կլինի։ Ստեսցում։ Մասնակցելը վերջին պահին որոշեցիք, որովհետև նախապես ասել եք, որ չեք մասնակցում։ Դու էլի ուշացար։ մեքենաների կայանելու տեղ չկար, որպեսզի առանձին չգայինք, միասին, միասնական ներկայացանք, ցտեսություն, շնորհակալություն։